Վրաստանով է գալի, այսինքն ինչքան է ասեն, որ Ադրբեջանը բացել է Հայաստանի համար սահմանները, դա այդպես չէ, Հայաստանի համար սահմանը փակ է, որտեղ Ադրբեջանից մտնում է Վրաստան, Վրաստանից նոր գալիս է Հայաստան։ Բացի դրանից պետք է նաև հասկանալ, իսկ ինչն է օրինակի համար դառել պատճառ, որ այդ ղազախական հացահատիկը հասնի Հայաստան։ Պատճառը շատ ակնհայտ է։ Ղազախստանը այս տարի նախատեսել էր շուրջ 16 միլիոն տոննա հացահատիկի արտադրություն, որից ներքին սպառման համար իրեն պետք է մոտ 6-ը։ Այսինքն շուրջ 10 միլիոն տոննա այդ երկիրը իրացնելու խնդիր ուներ։ Եվ ես չեմ զարմանա, բնավ չեմ զարմանա, եթե պարզի, որ նախաձեռնողը ընդհանրապես այս գործարքի Ղազախստանն է, ոչ թե Հայաստանը կամ Ադրբեջանը։ Այսինքն մարդիկ ուղղակի լուծում են իրենց արտադրանքի, իրենց գյուղատնտեսական արտադրանքի իրացման հարց։ Հիմա թե ինչու ռուսականը միանգամից մեջտեղ ընկավ, կարծում եմ, որ սա ուղղակի տնտեսական պայքար է Ռուսաստանի կողմից,